Հնարավորում ես անկեղծ հարցերը բլիցեն։ Սկսել ենք արդեն։ Նայեք ձեր հեռախոսին եւ տեսեք թե ում հետ եք վերջինը խոսել։ Մի մտցրեք ինձ այդ բաների մեջ։ Իրական պատմություն։ Բայց դա պետք չի գրել։ Ուսամ չեք խնդրի երկեմ։ Heavy metal, ես Երևանցի եմ 3 սերունդ։ Դեմա հիմա կլաց։ Ես ուր ասեցի։ Ինչ ունից անում եմ։ Լավ աշա, ավելի կրուտ է։ Քաղաքականության հետևում եք։ Էդ որ ասում են չգիտես խնդաս թե լաս։ Դե ինձ ուզում եք խափեմ, ես չեմ կարող խափել։ Լոխ լավ այննակը։